Բարևձե սարգելի հեռուստատեսողներ, եթերում Արարատյան խոհանոցն է, Արարատ հոլ ռեստորանից։ Շաշտանակալ եմ, որ մեզ հետ եք, շաշտանակալ եմ, որ ձեր մասնակցությամբ օգնում եք մեր հաղորդումներին։ Հարգելի հեռուստատեսողներ, շարունակում ենք ձեզ ներկայացնել կերակրատեսակներ, որոնք մեր կարծիքով կետաքրեն ձեզ և նաև կօգնեն առօրյայում օգտագործել, ինչու՞ չէ, տներում, իսկ մեր գործընկերները կարող են նաև օգտագործել հանրային սննդի օբյեկտներում։ Կերակրատեսակը, որ պատրաստելու ենք, այսօր կոչվում է տապակա վան։ Բաղադրությունը հետևյալն է, բարեկամներ, հնդկահավի կրծքամիս, նախորոք համեմված, ունենալու ենք կարմիր տակդեղ, կանաչ տակդեղ և կերակրատեսակի նշանակությունը և արժեքը բնորոշող սերգևիլ, որը նաև հին հնում հայերը կոչել են արքայա խնձոր։ Եվ այսպես կերակրատեսակը պատրաստվելու է տապակման եղանակով, հարգելի հարազատներ, և այդ հենց դրա համար էլ կոչվում է տապակա վան։ Դե գնացինք, սկզբից պատրաստենք, նախապատրաստենք սերգևիլը, արքայա խնձորը, ինչպես մենք նշում ենք և ինչպես շատ հաճախ օգտագործում ենք մեր բառապաշարում, կտրատենք այսպես շերտերով, 4 կտոր, նախապատրաստենք նաև կանաչ տակդեղը, 4 կտոր կանաչ տակդեղ, կարմիր տակդեղ, 2-ական կտոր։ Այս ամբողջը, բարեկամներ, ինչպես նշեցի, պատրաստելու ենք տապակման եղանակով։ Տապակը լավ տաքացնենք, նախապատրաստենք նաև այն ափսեն, որի մեջ մատուցելու ենք, որովհետև յուրաքանչյուր տապակված սննդամթերք անմիջապես տեղադրելու ենք կավից հատուկ տապականների համար պատրաստված կավե ափսեի մեջ։ Տապակենք հիմա սերգևիլը, սերգևիլի տապակման ժամանակ շատ կարևոր է, որ դրսից թեթև կեղևապատվի, ոսկեգույն վիճակ լինի, միասին կարող ենք նաև տապակել տակդեղները, ինչպես բազմիցս նշել ենք, բարեկամներ, կերակրատեսակը պետք է և գունային իր այդ հատկանիշներով գրավի կերակրատեսակ ճաշակողին, այնպես էլ համադրությամբ այս կամ այն սննդամթերքի և իհարկե համային հատկանիշներով պետք է գրավիչ լինի, բայց նախ և առաջ նա պետք է գրավի մեր, նա պետք է շոյի մեր տեսողական օրգանները, որպեսի կարողանանք լավ տրամադրվենք և ճաշակելիս հասկանանք, թե ինչպիսի կերակրատեսակ ենք ճաշակում։ Ուզում եմ ցույց տալ տապակված սերգևիլի տեսքը, շատ չարժե պահել տապակի մեջ, թեթև վարդագույն վիճակում արդեն մենք պետք է տեղավորենք տապակի մեջ, ահա, խնդրեմ, շատ փափուկ և շատ սննդարար։ Տակդեղները նույնպես, այնքան շատ երկար տապակվելու կարիք չկա, դնենք հերթականությամբ կանաչ և կարմիր տապակները, այսպես, նույն տապակի մեջ տապակենք նախորոք համեմված կրծքամիսը, հնդկահավի, կարող ենք օգտագործել նաև հավի կրծքամիս, նշեցինք, որ օգտագործելու ենք նաև համքեղի թանձրուկ, համքեղը մանր կտրատելու ենք,
ինչքան մանր, այնքան լավ, որտեղ սա թանձրուկ ենք պատրաստելու։ Այսպես շուտ-շուտ շրջելու միջոցով մենք հասնում ենք նրան, որ կրծքամիսը մի կողմը, երկու կողմով էլ հավասար տապակվում է, այսինքն շտապ եղևապատեցինք, բայց հետո հետագայում շուտ-շուտ շրջում ենք, որովհետև որպեսի հավասարաչափ եփվի, բայց չվառվի։ Բարեկամներ, շատ կարևոր է, տապակման ժամանակ շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ տապակած նշանակում է ոչ թե վառած, սևացրած, այլ ուղղակի տապակման միջոցով կերակրատեսակը պատրաստի հասցնել, իսկ դա հեչ պարտադիր չի, որ այսպես շատ ժամանակ մարդիկ ասում են կարմրած, այսպես չորացրած, տապակելը դա չի, բարեկամներ, վառված սննդամթերքը շատ վնասակար է, շատ վնասակար է մեր առողջությանը, դրա համար մենք պետք է նախ քիչ ձեթով, քիչ քանակությամբ յուղով և աշխատենք, որ տապակել ասվածը չվերացվի վառել ասվածին։ Եվ նշեմ, որ օգտագործելու ենք նաև մեզ արդեն քաջածանոթ աշտարակ սոուսը, որի բաղադրությունը կուզեի ևս մեկ անգամ նշեին, սխտոր, ընկույս, աղ, հավանգով ծեծված, մի քիչ ձետ, մի քիչ քացախ և համեմով բացված, համեմով բացված, իհարկե համեմը դուք կարող եք նախընտրել այլ կանաչի, այս պահին մենք համեմի սոուս ենք սարքելու, դրա համար համեմն ենք օգտագործել և ձեթով բացում ենք, ունենում է թթվասերի խտություն, թթվասերի խտություն, այստեղ ամփոփված է այս փոքր թանձրուկի մեջ, ամփոփված է սխտորի, ընկույզի և համեմի համերը։ Ահա, պատրաստ է արդեն, բարեկամներ, ունեցանք թեթևակի տապակված կրծքամիս, այսպես շարում ենք տապակի մեջ, հիմա այստեղ ունեցանք մենք սերգևիլի, տագդեղի և հավի այդ տապակված այդ հյութերը, ավելացնում ենք կանաչի համեմ, համքեղ, ավելացնում ենք աշտարակ սոուս, նորից նշեմ սխտոր, ընկույս և համեմ, միասին ծեծված հավանգով, ավելացնում ենք 4 կծու պղպեղ խոշոր կտորներով և կրակին դնելով խառնում ենք, հասցնում սոուսանման արդեն, թանձրուկան նման զանգվածի, բարեկամներ, ահա, վերջ, վերջ, շատ արագ, շատ մաչելի և շատ տեսանելի, ավելացնում ենք 3 շերտերով, սերգևիլի շերտին, տագդեղի շերտին և հավի ու տագդեղի, այդ միասին, կերակրատեսակը իհարկե պետք է ճաշակել տաք վիճակում և մատուսելուց առաջ շատ լավ կլինի, երբ որ մեր կավե ամանը ինքը լինի նաև տաք։ Ահա, զարդարում ենք նաև մեր ավանդական դարձած արդեն չորացված, տապակված, համեմված և տապակված լավաշով և կերակրատեսակը պատրաստ է, բարեկամներ, տապակա վան։ Ահա, այս կերակրատեսակի մասին էր, որ մենք սկզբից խոսեցինք, որ մեր կարծիքով կհետաքրքրի ձեզ, բարեկամներ, ես կարծում եմ իր տեսքով և նաև համային հատկանիշներով կգրավի ձեր ուշադրությունը և հարկ եղած դեպքում ձեր ընտանիքներում պատրաստեք, իսկ մեր գործընկերները նաև կարող են պատրաստել հանրային սննդի օբյեկտներում, նորից բաղադրությունը հիշեցնեմ, բարեկամներ, տապակված սերգևիլ, տապակված տագդեղ, տապակված
հավի կրծքամիս եւ հավելված թթվասերի համքեղի թանձրուկով։ Տապակա վան, հնդկահավի կրծքամիս 300 գրամ, սերկևիլ 200 գրամ, տագդեղ 100 գրամ, թթվասեր 50 գրամ, ձետ 50 գրամ, աշտարակ սոուս, կանաչի, աղ, 4 կարմիր պղպեղ, բարեախորժակ։ Բարեկամներ, բարեախորժակ, այս կերակրատեսակը թող օգնի ձեր լավ տրամադրության, տրամադրություն ունենալուն, օգնի ձեր առողջությանը, ձեր երջանկությանը, իսկ ընդմիշտ և հավիտյանս ասկ սիրենք և հայրենիք, ստեսյուն բարեկամներ։